Նոր հնարավորություն երիտասարդ դիրիժորների համար Երևանում մեկնարկել է Վասիլի Պետրենկոյի դիրիժորական ակադեմիա ծրագիրը՝ դասընթացներ, փորձեր ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, մասնակցություն դիրիժորական աշխատանքի գաղտնիքները բեմից դուրս սեմինարին։ Ծրագրի կազմակերպիչները Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանը, Primavera Foundation of Armenia հիմնադրամի գեղարվեստական խորհրդի նախագահ Վասիլի Պետրենկոն են։ Շատ կարևոր է, որ երիտասարդ դիրիժորները աշխատեն նվագախմբի հետ, քանի որ ոչինչ չի կարող փոխարինել կենդանի շփմանը։ Դիրիժորը կատարելագործվում է ամբողջ կյանքի ընթացքում, և ես շատ ուրախ եմ, որ այս հնարավորությունը հենց Հայաստանում է ստեղծվել։ Երիտասարդ հայ երաժիշտները, նվագախմբի անդամները մասնակից են նման բարձր մակարդակի մաստեր կլասերի։ Ակադեմիային մասնակցության հայտեր էին ներկայացրել 10 երկրից, ընտրվել էր 6 երիտասարդ դիրիժոր։ Մենք երիտասարդ դիրիժորների հետ մեծ խնդիր ունենք, ես դրա մասին մի անգամ չի, որ խոսել եմ, և մենք նախ պիտի փորձենք հիմա առաջիկայում այնպիսի հնարավորություններ ստեղծել, որ Հայաստանում երիտասարդ դիրիժորներ առաջանան։ Երբ որ իրենք առաջանան, անշուշտ շփումը նման մեծ դիրիժորների հետ կլինի հրաշալի կարևորություն նրանց ներկայի և ապագայի համար։ Մայստրո Թոփչյանը ցավով է նշում, որ Հայաստանում դիրիժորական դպրոց չկա, և Վասիլի Պետրենկոյի դիրիժորական ակադեմիան, որը տարածաշրջանի համար նախադեպը չունեցող ամենամիակրթական ծրագիր է, մեծ փորձառություն և խթան կդառնա երիտասարդ դիրիժորների համար։ Ասպրամ Սարատիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։